Baron Հակոբ Մովսես, ողջույն, եւ դուք ձեր քաղաքականություն այսպես ներկայացնող տեքստում ասացիք, որ մի շարք խնդիրների մասին խնդիրներ մատնացույց արեցիք, որոնք վերաբերում էին լեզվական քաղաքականությանը, գովազդին եւ այլն, եւ ես կարծում եմ, որ իսկապես դրանք այսպես փախարակելի երևույթներ են եւ դրանք չէին արձանագրվի, եթե լեզվիպետական տեսչությունը, գովազդի մասին օրենքը եւ լեզվի մասին Հայաստան Հանրապետության օրենքները գործարկվեին։ Ես համաձայն եմ ձեր այն հաստատման հետ, որ մենք ժողովրդավարության դուռը կամ լուսամուտը այսպես շռայլորեն բացեցինք եւ որոմի հետ ծորենի հետ նաեւ որոմ եկավ եւ այդ դաշտը մաքրելու եւ մեր ներքին դաշտը մաքրելու լրջագույն խնդիրներ ունենք։ Բայց երկրորդ վարկյանին, երբ որ դուք ասում եք, որ դուք չեք հանդուրժում, չեք ընդունում վերահսկողությունը եւ համաձայն չեք եւ գրեթե դատարակ գլավլիտի դաշտ, այդտեղ ես մի քիչ սկսեցի տարակուսել, որովհետեւ այն մարմինը, որի անդամ դուք հավակնում եք լինել եւ շտով պիտի թերևս ընտրվեք, այդ մարմինը ունի լիազորություններ, կարգավորող պետական մարմին, ընդ որում սահմանադրական պետական մարմինը ունի լիազորություններ, իրավասություններ, որոնցից երկու կարևորագույնը ուրեմն հեռարձակվողների եւ օպերատորների գործունեության մշտադիտարկումն է եւ նաեւ լիցենզիաների կասեցում, այսինքն ինչպես տվել եմ լիցենզիա, նաեւ քեզանից դա ետ եմ վերցնում, որովհետեւ դու չես ապահովում Հայաստանի որևէ հեռարձակող, չի ապահովում Հայաստանի Հանրապետության սահմանված օրենքները։ Այնպես որ այս պարագայում, երբ որ այդ լուսամուտը բացել ենք եւ ամեն տեսակի աղբա հորդել եւ մտել մեր տուն, մեր մտածողություն, արժեքային համակարգ, այդ ձեր փափուկ գործիքակազմով հնարավոր չի, եւ մենք օրինակ հիմա մի քանի նախադասություն կարդամ համապետական մի եթերից, չասեմ հեռուստաընկերության անունը, բայց ինչի դրանց չենք բռնում, սատկացնենք, սրանց նման ստահակներ ուղղակի գոյություն պիտի չունենան, վերջապես պիտի մաքրենք մեր երկիրը ամեն տեսակ քաղաքական ուժերի բացասական ներկայացուցիչներից, եւ շատ լավ կներ, որ սրանց սատկացնենք։ Այ դուք ինչպես պիտի ՀՌՀ-ի անդամի փրեփ հանդուրժեք համապետական հերարցակում ունեցող հերոստանկերության անունը, չեմ ասում, իհարկե ես նամակ եմ գրել ՀՌՀ-ին, այսպիսի, ինչ ասեմ, ատելության, բռնության, ռասիզմի, հակաքաղաքացիական այս կեցվածքները, որով առատորեն մեր եթերը ողողված է եւ ոչ միայն տեսալսողականը, միթե կարելի է հանդուրժել։ Սիրելի Լիլիթ, իհարկե դուք ճիշտ եք ասում, միանգամայն ճիշտ եք, բայց դրանք ես նորից եմ ասում, դրանք օրենքով են կարգավորվում, ես խոսում եմ սկզբունքի մասին։ Օրինակ, տեսեք, մենք ունենք այսօր ընդդիմադիր հեռուստա դաշտ։ Ես օրինակ կարծում եմ, որ չգիտեմ, կարող եմ ասել ձեր կուսակցության ալիքը, կենտրոն հեռուստա ալիքը, չեմ կարող ասել, իհարկե, հա, եւ ներողություն, երկիրը եւ կենտրոնը, ես կարծում եմ, որ իրենց քաղաքական ամբիցիաների մեջ շատ կոռեկտ, շատ հանգիստ, եթե քննադատում են, քննադատում են ուրեմն սահմաններից դուրս չգալով։ Ձեր ասածը, Միչայլոց, երբ որ դուք ասում եք, ինձ թվաց, թե 5-րդ կամ 6-րդ ալիքից եք մեջբերումներ անում, լավ կլիներ նշեիք ուրեմն բաները, աղբյուրները, դրանք միանշանակ դատապարտելի են, ով ուզում է անի։ Եթե, այսպես ասած, հասարակական հանդային հեռուստատեսությունն է անում, դատապարտելի է։ Եթե դա անում են այն նորելուկ հեռուստատեսային ալիքները վերջերս բացված, նույնպես դատապարտելի է։ Ոչ միայն դատապարտելի, այլ նաև, չգիտեմ, ազգային ժողովի ամբիոնը քաղաքագիտական այսպիսի տերմիններ ունի, թե չէ, արգահատելի է, բայց թող այդպիսի պրոպագանդա անողները շատ լավ իմանան, որ առաջին հերթին իրենք դրանով պրոպագանդա են անում իրենց դեմ, եւ իրենց են վարկաբեկում, իրենց են ժողովրդի աչքից գցում, իրենց, այսպես ասած, համբավն են ոտնատակ տալիս։ Ով ուզում է զբաղվի մեդիա խուլիգանությամբ, թե քաղաքական նպատակներով, թե ուրիշ նպատակներով, դա անընդունելի է։ Հանձնաժողովը իր իրավասության սահմաններում դրան պետք է անդրադառնա։ Գիտեք, հիմա այնքան բորբոքված միջավայրում ենք մենք ապրում, այնքան բորբոքված կյանքով ենք ապրում,
ես չգիտես ինչի մտավորականի իմ իմացությամբ ես սպասում եմ, որ ես կապը կնստի, մենք դառնանք կարգին հասարակություն, կարգին մարդիկ և ավելի շատ կգնահատենք մեր հակառակորդներին, քան մեր կամ նույնքան ինչքան մեր յուրայիններին։ Ես նորից նորից պետք է ասեմ, հազար անգամ ասել եմ, եթե իշխանությունները չունեն ընդդիմություն, իրենք դժբախտ իշխանություններ են։ Բայց եթե ընդդիմությունն էլ չունի պետության զգացողություն, իշխանության զգացողություն, իշխանության վարկի զգացողություն, դա էլ է դժբախտ ընդդիմություն։ Արձագանք։ Այո, պարոն Հակոբ Մովսես, ես շնորհակալ եմ իմ մտահոգությունը կիսելու համար։ Ասեմ, որ այդ տխրահարճակ հեռուստաալիքը Free News-ն է, այսքանով բավարարում չեմ ուզում նրանց քարոշությամբ զբաղվեմ, շատ ափսոս է, որ շուրթերիցս հնչի այդ հեռուստաընկերության անունը, և նաև նամակը այս հաղորդաշարի և այն վարողի առնչությամբ, և այդ ատելության ողջ խոսքի սղագրությունը ուղարկել եմ ՀՌՀ հանձնաժողով, և վստահ եմ, ընտրվելու դեպքում դուք կլինեք հետևողական մեր եթերը մաքրելու հակազգային, հակապետական, հակաքաղաքացիական այդ տեսակ աղբից։ Շնորհակալություն։